Բարձրագույն խորհրդի արցանցնիստի ընթացքում ԵԱՏՄ անդամ երկրների ղեկավարներն արձանագրեցին, անցնող 2020 թվականը բարդ տարի է եղել, մասնավորապես COVID-19-ի համավարակը բացասական ազդեցություն է ունեցել անդամ երկրների տնտեսությունների վրա։ Համավարակն ու մարտահրավերները, որոնց բախվել ենք այս տարի, զգալի խնդիրներ են ստեղծել, սակայն դա չի հանգեցրել միության գործունեության շրջանակների նեղացմանը։ Ընդհակառակը դժվարությունները մեզ միավորել են, իր ելույթում ընդգծել է Հայաստանի վարչապետը։ Նա կարևոր է համարել նաև կորոնավիրուսի պատճառով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մուտքի արգելքի վերացումը ԵԱՏՄ անդամ որոշ երկրներ։ Отсутствие общей границы со странами Союза создает для Армении определенные трудности. ԵԱՏՄ անդամ երկրների հետ սահմաններ չունենալը Հայաստանի համար ստեղծում է որոշ դժվարություններ։ Առանց խոչընդոտների ուղևորափոխադրումներն ու բեռնափոխադրումները ԵԱՏՄ պետությունների հետ մեզ համար ունի հիմնային կարևորություն։ Այս ոլորտում արգելափակումները մեզ համար առավել զգայուն են, այդ պատճառով այսօր արդիական նշանակություն ունի Հայաստանի քաղաքացիների համար ԵԱՏՄ մի շարք երկրներ մուտքի արգելքի վերացման համար պայմանների ստեղծումը։ Մենք գիտենք, որ Հայաստանը բարդ ժամանակաշրջան է ապրում։ Նիկոլ Փաշինյանի ելույթից հետո ասել է Բելարուսի նախագահը եւ հույս հայտնել, որ Հայաստանը պատվով կհաղթահարի ստեղծված իրավիճակը։ Мы уверены, что армянский народ с честью выйдет из того положения, которое Մենք վստահ ենք, որ հայ ժողովուրդը պատվով դուրս կգա բարդ իրավիճակից։ ԵԱՏՄ բարձագույն խորհրդի բոլոր անդամների անունից հաջողություն եմ մաղթում այս բարդ իրավիճակում։ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն հայտնեց գործընկերներին, հատկապես Ռուսաստանին, համավարակի ընթացքում Հայաստանին ցուցաբերած անգնահատելի օգնության համար։ Անդրադառնալով համավարակին ու դրա հետևանքով առաջացած խնդիրներին, Վլադիմիր Պուտինը հայտնեց, որ այս ընթացքում Ռուսաստանը գործընկերներին տրամադրել է անհրաժեշտ չափով օգնություն, այդ թվում կորոնավիրուսի թեստ։ Мы передали партнёрам по Союзу тест-системы для проведения общей сложности свыше 900 000 исследований на COVID-19. Ռուսաստանը գործընկերներին է տրամադրել 900 000-ից ավելի COVID թեստ։ Ռուսական եւս մեկ պատվաստանյութի մշակում գտնվում է ավարտական փուլում։ ԵԱՏՄ անդամ երկրների համար համավարակից բացի կարևոր խնդիր է երկարաժամկետ հեռանկարում տնտեսական հետևանքների վերացումը։ ԵԱՏՄ թվայնացման օրակարգը հետևողականորեն իրականացվում է, Եվրասիական զարգացման բանկի միջոցով մշակվում են թվայնացման նոր գործիքներ։ Դրանցից մեկը ըստ նրա բջջային հավելվածն է, որը հնարավորություն կտա հեշտացնել մարդկանց տեղաշարժը ԵԱՏՄ տարածքում։ Վլադիմիր Պուտինը հայտնեց նաև, որ հունվարի 1-ից ուժի մեջ է մտնելու ԵԱՏՄ տարածքում թեթև արդյունաբերության արտադրանքի մակնշումը, այնուհետև նաև կաթնամթերքի մակնշումը։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։